Ողջույն է RTN-ի եթերում ներամերիկյան սոցիալ տնտեսական լրահոսի ժամն է ԱՄՆ-ដաշնային Պաուլստայն համակարգը այս շաբաթ դարձյալ բարձրացրել է բազային տոկոսադրույքը 25 բազիսային կետով, հասցնելով 4.75%-ից ավելի 5% -ի միջակայք։ Սա 2006 թվականից հետո ամենաբարձր մակարդակն է։ Ֆեդը, որը համարվում է ԱՄՆ կենտրոնական բանկը, պարզաբանել է, որ բարձրացրել է տոկոսը գների աճը սպառողական շուկայում դանդաղեցնելու և երկարաժամկետ հեռանգարում 2%-ի հասցնելու նպատակով։ ដաշնային Պաուլստայն համակարգը այս քայլով նպատակ ունի նաև բարձրացնել զբաղվածության մակարդակը երկրում ԱՄՆ բանկային համակարգը, կենտրոնական բանկի այս պահին ամուր է եւ կայուն, ասակայն վերջին յիրադարձությունները այդ տվում։ Silicon Valley Bank-ի եւ Signature Bank-ի սնանկությունը հավանաբար կհանգեցնեն վարկավորման, այդ տվում տնային տնտեսությունների եւ ձեռնարկությունների վարկավորման պայմանների խստացման։ Մարտիերի հաշվին դեր շահույթներ աշխատող նավթաբերամշակող ընկերությունները կпадդժվեն։ Կալիֆոռնիայի սենատը 30 կողմ և 8 դեմ ձայների հարաբերակցությամբ ընդունել է Նահանգապետ Գեվին Նյուսոմի առաջարկը, ըստ որի նավթաբերամշակող ընկերությունների գործունեությունը կզնվի մանդրակրկտորեն։ Բարորթների հաշվին եր շահույթներ կուտակողները կտուգանվեն։ Փաստաթղթի ընթնումը ըստ նահանգապետի հնարավորություն կտա ստանալ արաժեշտ բոլոր տվյալները նաֆթաբերամշակողներից եւ բենզալցակայաններից։ Պարզելու, որքան իրականում պետք է վճարեն կալիֆորնիացիները 1 գալոն բենզինի համար եւ որքան են ավելի վճարում այժմ։ Նյուսը մի առաջարկով Կալիֆոռնիայի էներգետիկ հանձնաժողովի կազմում կստեղծվի նոր աշխատանքային խումբ, որն էլ կզբաղվի massավոր բիզնեսների տվյալների վերլուծությամբ։ Այդ նպատակով նահանգը կդրամադրի 10 միլիոն դոլար։ Իսկ հա՝ tugankներից ստացված միջոցները ամենայն հավարակալությամբ կվերադարձվեն հարկատուներին։ Սակայն մինչև այդ սենատի հաստատած օրինագիծը դեռ պետք է արժանանա նահանգի խորհրդի հավանությանը, եւ այն ակնկալվում է առաջիկա շաբաթներին։ Հայտնի կոնֆետները կարող են հանվել վաճառքից Կալիֆոռնիայի նահանգային ժողովի անդամ Հարապետական Ջե Սի Գապրիելի ներկայացած օրինագծով առաջարկվում է արգելել մասնավորապես Skittles-ն եւ կարմիր ներկով ներկված եւ վերամշակված այլ կոնֆետների վաճառքը։ Ըստ օրինագծի այդ քաղցրավենիքի παรունակության մեջ կան քիմիական այնպիսի նյութեր, որոնք կարող են նպաստել քաղցկեղի առաջացմանը։ Նաև ազդել երեխաների warkagծի զարգացման, վերարտադրողական և իմունային համակարգի վրա։ Jessie Gabrieli-ի առաջարկած օրինագծի համաձայն, այդ կոնֆետները պարունակում են տիտանի երկօքսիդ, կալիումի բրոմատ, բրոմացված մուսական յուղ և պրոպիլ պարաբեն։ Եթե օրինագծը ընդունվի, Կալիֆոռնիան կդառնա ամն առաջին նահանգը Որը կարող է լի այդ քիմիական նյութերով սննդի վաճառքը։ Ականկալվում է, որ օրենզինները կքննարկեն փաստաթուղթը араչիկա շապատների ընթացքում։ Հավայան ավիաուղիներ ավիանկերությունը կավելացնի չվերները դեպի Լոս Անջելես ամռան շրջանում։ Աշափա ավիաներությունը հայտարարել է, որ հունիսի 2-ից մինչև հունիսի 28-ը LAX-ից դեպի Հոնոլուլու նաև հակառակ ուղությամբ չվերթներ կիրականացվեն 3 շաբթի և ուրփաթորերին։ Ակնկալվում է շափատական 23 չվերթ իրականացնել։ Իր որոշումը Hawaiian Airlines-ը կայացրել է հաշվի առնելով այն, որ ամռանը ակնկալվում է դեպի կղզիներ ճանապարհորդությունների մեծ պահանջարկ։ Բացի Los Angeles-ից Hawaiian ավիաուղիները կավելացնի չվերթները Հոնոլուլուից դեպի Austin, Boston եւ Las Vegas։ Իսկ քան աշնորակալություն որ հետեւում եք եւ ցտեսություն։